Սիրելիսաներ, այսօր մենք խոսելու ենք հոտառական զգահարանի մասին։ Հոտառական զգահարանի կառուցվածքը։ Հոտառության օրգանը ունի հետևյալ կառուցվածքը. քթի խորոչի լոծաթաղանթ, հոտառական ընկալիչներ, մաղոսկր, էպիթելային բջիջներ, քիմ ընկալիչներ, ինչպես նաև թարթիչներ։ Հոտառական ընկալիչները տեղադրված են քնթի խորոչի վերին հատվածում, որտեղից նյարդային ազդակները հասնում են մեծ կիսագնդերի քունքային բլթի ներսային մասում գտնվող հոտառական կենտրոն, որտեղ հոտերը զանազանվում են։ Հոտառական կոճղեզը սերտորեն կապված է ուղեղի հոտառական կենտրոնի հետ, ինչպես նաև լիմբիկ համակարգի հետ, հատկապես հիպոկամպի հետ։ Հիպոկամպը պատասխանատու է հիշողության համար, ահա թե ինչու ուժեղ հիշողությունները կապված են հաճախ տարբեր հոտերի հետ։ Ահա հոտառական կոճղեզը, գլխուղեղի քունքային բիլթը և հիպոկամպը։ Հոտառությունը մարդուն հնարավորություն է տալիս տարբերել քիմիական վնասակար նյութերը, անվորակ սնունդ, ինչպես նաև թունավոր գազերի առկայությունը միջավայրում։ Հոտը ընկալվում է ներշնչման պահին, վտանգավոր է հատկապես անծանոթ նյութերի կտրուկ ներշնչումը, դա կարող է արգելակել շնչառությունը և առաջ բերել գիտակցության կորուստ, այնպես որ զգույշ եղեք։ Հոտառական ընկալիչների գեները զգայարանների հիմքն են կազմում և կաթնասունների մոտ ներկայացված են հազար տարբեր գեներով։ Մարդկանց մոտ այդ գեների 60%-ը կազմում են կեղծ գեները կամ սևդոգեները։ Ի հակադրություն մարդկանց, մկների հոտառական ռեցեպտորների մոտավորապես 20%-ն են կազմում միայն կեղծ գեները, սևդոգեները։ Ուսումնասիրվել են նաև շիմպանզեների, գորիլաների, օրանգուտաների, ինչպես նաև ռեզուս մակակուց ցեղի կապիկների հոտառական գեները։ Պարզվել է, որ մարդիկ ունեն հոտառական ռեցեպտորների գեների մոտ 4 անգամ ավելի շատ գենային մուտացիաներ, քան որևէ այլ նմուշարված տեսակներ։ Մարդկանց ֆսևդոգեների քանակը գրեթե 2 անգամ ավելի շատ է, քան պրիմատներինը։ Ֆսևդոգեները գեների բարեկամներն են, սակայն նրանք կորցրել են իրենց գեների արտահայտությունը և սպիտակուցի սինթեզը կոդավորելու կարողությունը։ Նրանք հաճախ արդյունք են մի որևէ գենում բազմաթիվ մուտացիաների կուտակման։ Շնորհակալ եմ ուշադրության համար։